ու արդյունքում պարզվեց ինչ, որ մարդիկ տոկոս հաշվել չգիտեն։ Այո։ Կենտրոնական բանկը հրապարակել է մի հատ հետազոտություն, համաձայն որի Հայաստանի բնակչության 28%-ը կարող է հաշվել պարզ տոկոս։ Պարզ տոկոս ինչ է նշանակում, որ ասում ենք, օրինակ, չգիտեմ, 100-ի 25% ինչքան է, 25, հա, այսինքն ոչ մի ավել բարդ բան պետք չի հաշվել։ Կատաստրոֆա է, այսինքն այդ նշանակում է, որ մաթեմատիկայի մինիմալ գիտելիքներ Հայաստանի Հանրապետության ընդամենը 28%-ը ունի, ասենք, օրինակ, Ալբանիայում 51%-ը տիրապետում է այդ ինֆորմացիային, Հայաստանում 28, էլի։ Առաջի տեղը ոնց որ համաձայն research-ի Հոնկոնգն է, 94%, Կիպրոսում 77, Էստոնիայում 76, Լեհաստանում 69, Հայաստանում 28։ Դե ֆինանսական գրագիտության ինձ թվում է այբբենարանն է տոկոս իմանալը ու վես ցուցանիշը վառ արտահայտում է, թե մեր մոտ ֆինանսական գրագիտության ու ֆինանսական բանականության ինչ մակարդակ կա։